մենք պետք է նկատի ունենանք, որ գաղափարական քաղաքական հոսանքից և աջակիցների ստվարաչափ կազմակերպվածքից տասնապատիկ ավել համակիրներով հանդերձ, մենք պետք է վերածվենք արդեն գալիք ամիսների ընթացքում համազգային, համաժողովրդական, դիմադրական շարժման, գաղափարական, քաղաքական, գործնական, դիմադրական շարժման, որը ոչ միայն այսօրվա նման կզբաղվի օրակարգը թելադրելով, աղետները հնարավորինս կանխելով, մասամբ կամ ամբողջությամբ չեզոքացնելով, այլև երկրի և պետության ճակատագիրը հնարավորինս շուտ, արագ կարճ ժամանակահատվածում ստանձնելու գործով։ Եվ առաջիկա ամիսներին մեր հիմնական գործը պետք է լինի պատրաստվել պայմանական ասած X պահին, մինչ այդ հզորանալով, ամրանալով, ուժեղանալով, աջակիցների քանակը տասնապատկելով, համակիրների քանակը տասնապատկելով, հասնել մի կրիտիկական ուժի, որը կարող է արդեն ստանձնել պետության կառավարման պատասխանատվությունը։ Ինչպես ասվեց, մենք ցանկալի ենք համարում և հնարավոր ենք համարում նաև գործընկերներ ու դաշնակիցներ ունենալու հանգամանքը, բայց ամենակարևոր գործոնը իհարկե մեր ժողովուրդն է, և ժողովուրդ ասելով նորից կրկնենք, որ մենք նկատի ունենք ամբողջ հայ ժողովրդին, որ ապրում է ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհով մեկ ծրված է, և հետզհետ է ավելի ու ավելի է ներգրավվում մեր նախաձեռնած գործընթացի մեջ։ Շատ-շատ ենք մենք կարևորում համահայկականությունը, շատ ենք կարևորում սփյուռքի մասնակցությունը և ներդրումը, որովհետև նախ Հայաստանը բոլորի հայրենիքն է, և բոլորի պետությունը պետք է դառնա, այսօր բոլորի պետությունը չէ, այսօր ընդհանրապես ոչ մեկին է չէ հայկական իմաստով, ուրիշին է ծառայող գործիք է, պետք է դառնա նաև բոլորի պետությունը։ Ու այդ նպատակով և արտերկրում բնակվող Հայաստանի քաղաքացիները և ուղղակի բոլոր հայերը պետք է մասնակցեն այս մեր նախաձեռնած շարժմանը։ Մեր ճանապարհին մենք այսօր իհարկե բավականաչափ արդյունք ունենք այդ ուղղությամբ, և պարոն Պապյանն նշած արդյունքն էլ, որ ԱՄՆ-ը, պետկարտողարությունը և դեսպանությունը արդեն խոսում են Վիլսոնի իրավարար վճռի, հայ-ամերիկյան հարաբերությունների 101 ամյակի մասին, և դրա հետ կապված բոլոր արձանագրումների և իրավունքների վերահաստատումների մասին։ Սա իհարկե մի կարևոր հաղթանակ այդ ճանապարհին, բայց դեռևս մեզ համար, հատկապես գաղափարական, քաղաքական առումով կարևոր է մնում այսպես կոչված Սովետական Հայաստանի իրավաքաղաքական հայեցակարգի ջախջախումը, դրասնանկության և հակահայկականության ցուցանումը, գաղտնիք չէ, որ և այսպես կոչված իշխանությունը, և տիտղոսային ընդդիմությունը, և առհասարակ ամբողջ դասական, իրենց դասական համարող գավառական երկրորդայնությունների տիրույթը հենված են Սովետական Հայաստան իրավաքաղական հայեցակարգի վրա, այսինքն, որ մենք Սովետական Հայաստանի գոյություն չունեցած պետության իրավահաջորդն ենք, և որ Հայաստանը դա Սովետական Հայաստանն է, Հայաստան պետությունը դա Սովետական Հայաստանն է, ավելի կործանարար և պետականասպան ու ցեղասպան գաղափար հնարավոր չէր հորինել, ցավոք սրտի այսօր քաղաքական և մեդիական ամբողջ տիրույթը համարյա չնչին բացառություններով դրա մեջ է, դրանով է Հայաստանը փորձում առաջնորդել, իրականում տանել դեպի անդունդ։ Մենք սա պետք է շատ արագ կարողանանք հաղթահարել, որպեսզի կարողանանք վերածվել
համազգային, համահայկական մասշտաբի շարժման։ Շատ կարևոր եմ համարում այս հանգամանքը։ Եվ այո, առաջիկա ամիսները վճռական են լինելու Հայաստանի համար եւ մեզ համար, ինչքան էլ որ նպաստավոր են աշխարհակաղակական զարգացումները, հայկական գործոնի մասով ինչքան էլ որ ինչ որ առումով ուրախացուցիչ են զարգացումները, գաղափարների տարածման, աջակիցների համակիրների աճման տեսակետից, այնուամենայնիվ պետք է հասկանանք, որ արունակհանվում է մեր հայրենիքը, որ մենք շատ չափազանց քիչ եւ առավել նվազ գործունյա բնակչություն ունենք, արտագաղթը շարունակվում է, այդ արունակամությունը շարունակվում է եւ մենք շատ ժամանակ չունենք, ժամանակը շատ սուղ է։ Դրա համար սթափվելը պետք է լինի մեր հիմնական անելիքը, որ սթափվենք ու կանգնենք պետությունը մեր ապագան իսկապես փրկելու ուղու վրա։ Ոչ թե մենք ենք փրկիչներ, այլ նպատակն է փրկությունը եւ գաղափարներն են, որ պետք է ծառայեն, ծրագիրն է, որ պետք է ծառայի այդ նպատակի իրականացմանը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։